Իհարկե ոչ։ Երրորդ անգամ առաջա դրվեք։ Դակը որոշի խմբակցությունը։ Երրորդ անգամ, չորրորդ անգամ, յոթերորդ անգամ, կարծես թե խմբակցության քարտուղարը արտահայտեց խմբակցության անփոփոխելի որոշումը, այն է առաջադրել այս պաշտոնում իմ տեխնացությունը։ Եվ հանձնաժողովի աշխատանքների նման ոչի եւ նման անբովանդակության մեջ անցնելու համար մեկ մեղավորը եւ պատասխանատուն դա իշխանությունն է իր հանձնաժողովի կազմով եւ ղեկավարով։ Ես ենթադրում եմ, միգուցե ավելի շուտ կհանդիպենք։ Գիտեք, ես ասեմ, խնդիրը իմ անձի հետ է կապված, իրենց մոտ։ Խնդիրը իմ անձի հետ է կապված։ Նրանք ունեն վերապահում։ Չգիտեմ, դա վերապահումը կապված է իմ մասնագիտական որակավորման, իմ հետևողականության, սկզբունքայնության, միջև վերջ փորելու եւ իրականությունը բացահայտելու իմ հանձնառության հետ։ Դա ես կորակի որպես միգուցե վախենում են ինչ-որ բան ունեն թաքցնելու հանձնաժողովի անդամի և նախագահի տեղակալի կարգավիճակ, հատկապես տեղակալի, որը որ կարողանալու է նաև հանձնաժողովի անունից ինչ-որ բաներ խոսել, լիազուսնի տարբերությունը նախագահի տեղակալը փոխարինում է և հավասարների մեջ գտնում է առավել շահեկան և առավել բարձր դիրքերում։ Հետևաբար այդ դիրքում իմ ներկայությունը քաղաքական առումը վտանգ է ներկայացնում այս ուրվեր իշխանության քաղաքական առումով, որտեղ ապագայում ներքին քաղաքական գործընթացները առավելապես միգուցե մեծ մասով կամ փոքր մասով ձևավորվելու են, օրակարգերը ձևավորվելու են այս հանձնաժողովի աշխատանքների շուրջ։ Հետևաբար հանձնաժողովի աշխատանքների շուրջ նախագահի տեղակալի ընդդիմության ներկայացուցչի, առաջին ներկայացուցչի կարելի ասել, առկայությունը նման համոզմունքի, նման սկզբունքի և հետևողականության պայմաններում ռիսկ է առաջացնում իշխանության համար, որովհետև կարող է և սովորական անդամի պարագայում քվեարկությունով հեշտ անցնի, իսկ նախագահի տեղակալի պարագայում կարող են առաջանալ խնդիրներ։ Խնդիրը օրակարգերի։ Ես ընդամենը ներկայացեցի հիպոթեզ, թող իրենք փորձեն մեզ ապացուցեն, որ դա անձնավորված չի և դա կապ չունի քննիչ հանձնաժողովի հետագայում գործնեության հետ։ Պարոն Վազինյան, ասում եք հետ ձեր հետևողականության, ձեր այսպես ամեն ինչը միջև վերջ փորձել պահելու այս սկզբունքներն են նաև բանանում, այսինքն ձեր ֆրակցիայում այլ քննացու չկա, որ նույն հետևողականությամբ կաշխատեր, և մի հարց է տեխնիկական, եթե այսպես շարունակվում է կանոնակարգով, դուք այլ հարցերի, այսինքն բուն հանձնաժողովի աշխատանքները կարող են ընդհանալ զուգահեռ ըստ նիստերը, ոնց է կանոնակարգը։ Ուստիության կարծես թե կանոնակարգը չի սահմանափակում նախագահի տեղակալի բացակայությունը, ոնց է կարող է խոչընդոտել, բայց յուրաքանչյուր նիստի օրակարգում պետք է ներառվի, որովհետև նախագահի տեղակալ չլինել նշանակում է հանձնաժողովը միջևերջ ձևավորված և կազմավորված չէ։ Կազմավորված չէ, այո։ Եվ ես նորից եմ ասում, եթե իշխանությունը ցանկանում է ապահովել հանձնաժողովի բնականոն աշխատանքը և հանձնառու է ստանձնած առաքելություն իրականացնելու, ապա կարծում եմ պետք է, որ անձնային խնդիրները չխոչընդոտեն հանձնաժողովի ձևավորման, կազմավորման և դրա բնականոն գործունեության համար։ Հարցի հետ կապված, որ ասում եք հետևողական եք լինելու և այլն, հենց դրանք են նաև հաշվի առնում, որ չեն ուզում դուք լինեք փոխնախագահ, ձեր ֆրակցիայի նման այլ տեխնացու։ Տեսեք, ի՞նչն է խնդիրը, ֆրակցիայում քննարկվում են և տեխնացուները որոշում են ըստ, տեսեք, մենք ունենք հանձնաժողովում 3 ներկայացուցիչ, 3 ներկայացուցիչների մեջ ընտրությունը կանգնել է ինձ վրա, իսկ այդին դա պետք է նաև խմբակցության ղեկավարին, դաշինքի առաջնորդին, դա պետք է հարցնել խմբակցության ներսում, թե ինչով է պայմանավորված։ Իրենք կնշեն այն որակները, ես չեմ, որ պետք է դա նշեմ իրականում, թե ինչ որակներով է պայմանավորված ընտրությունը։ Դա մի քիչ համեստության խնդիր է, դա ճիշտ կլինի, որ դա անի խմբակցության ղեկավար կազմը և ունեք հնարավորություն իրենց դիմելու այդ հարցով։ Ամեն դեպքում այն ինչ տեղի ունեցավ այսօր այս դահլիճում, դուք բոլորդ ներկայիք, տեսաք, թե ինչպեսի անձնավորված, ինչպեսի թիրախավորված, և ես դարձել էի իշխանությունների հարվածների թիրախ, զուտ նրա համար, որովհետև համարձակ եմ գտնվել արտահայտել իմ դիրքորոշումները, իմ կարծիքները և որակումները, և նաև միջև վերջ կանգնած եմ այդ դիրքում և որևէ հետ նահանջի քայլ չեմ անում։ Անընդհատ պատրաստվում եք, դուք էլ առաջադրել և պատասխանել հարցերին, և կարծես թե իրենք են։ Ես ինքս պատրաստ եմ բոլոր հարցերին պատասխանել, ես տեսակ որևէ հարց չկա, որ չպատասխանեի, հակառակը, նույնիսկ պատրաստ էի ավելի շատ հարցերի պատասխանել, ուղղակի դրանք չհնչեցին։ Նույնիսկ Տակեցուն Քրիստինե Պողոսյանը անընդհատ նույն հարցերը տալիս է ձեր հոդվածին, հա, եթե չեմ սխալվում։
Դուք ասել եք, որ Արցախը բանակցային սեղաններից դուրս բերել եք, գնահատականի առումով եմ ուզում հասկանալ, սխալ եք համարել, թե գնահատել եք որպես դավաճանություն։ Ես գնահատել եմ դա որպես Հայաստանի շահերի դեմ ուղղված դավաճանություն։ Դա եղել է 16 թվականի հարցազրույց, եւ այդ ժամանակվա դրությամբ ինձ մոտ եւ հանրության մոտ առկա տեղեկատվությունն այնպիսին, դա տեղի ունեցի 98 թվականին։ Հետագայում ես շտկում մտցրեցի, ասի, որ ես ինձ խալ ընդունեցի, որ դա ոչ թե 96 է եղել, այլ եղել է 97։ Խնդրում եմ չշփոթել, սա քրեական օրենսգրքի 299-ը հոդվածի պետական դավաճանության հետ, ինչում ես փաստացի հաղորդում ներկայացնելով մեղադրում եմ օրվա իշխանություններին եւ նրա ղեկավարին։ Տարբեր բաներ են դրանք։ Պարոն Ղազինյան, մեկ էլ մի ճշտող հարց, քանի որ ներսում անդադ խոսում էր քննիչ հանձնաժողովի աշխատանքներից, իսկ իշխանությունը հայտարարում է, որ առաջիկայում գուցե մինչև մյուս քարոլյան նախաձեռնությամբ հանդես կգան, ձեզ մոտ կա արդեն հստակ որոշում, որ մասնակցելու եք հանձնաժողովի աշխատանքին։ Ես ինքս ասացի, որ ընտրել եմ այս հանձնաժողովը առավելապես այդ հանձնաժողովում լինելու նպատակով, որովհետև իշխանության ստեղծած։ Էական չի, հանձնաժողովը կստեղծի իշխանություն, մենք էլ ենք Մենք էլ ենք սկզբունքային, իրենք իմացան ըստ երևույթի, որ մենք է ցանկություն ունենք եւ արդեն գնում ենք գործընթացը, առաջ ընկան եւ հայտարարեցին, որ կարող ենք այս պահին ես խմբակցության անունից ասել չեմ կարող, քանի որ վերջնական որոշումը խմբակցության կարտահայտվի այն ժամանակ, երբ որ փաստացի դա կստեղծվի, երբ որ կստեղծի բնականաբար որոշումը կհրապարակվի, եթե այս ոչով են շարունակելու իրենք աշխատել, ես պատկերացնում եմ, թե ինչ է լինելու իրենց քննիչ հանձնաժողովը, եթե այս ձևով մի նախագահի տեղակալ չեն կարողանում ընտրել, ոնց է գնալու աշխատանքը հանձնաժողովում։ Միջ անձնային պայմանավորվածությունը։ Քանի որ խնդրահարույց է նաև ձեր ստատուսները Facebook-յան, հնարավոր է մյուս առաջադրվելուց այդ ստատուսները մի քանիսը ջնջեք։ Ես, եթե տեսել եք, ես դա կարող եի անել ցուցած ժամանակ։ Չէ, չէ, դա որևէ խնդիր չկա, ես դա գրել եմ, ես դա հիմնավորում եմ դա որպես հետևանք։ Գիտեք, երբ որ մարդու գործողության արդյունքում հազարավոր մարդիկ են զոհվում, եւ ինքն ունի դիտակցումը, որ այդ գործողությունը հանգեցնելու է մեզ թվով սովել, դա այլ կերպ կան մարդասպանությունը հնարավոր չի որակել։ Ես դա չեմ նշել որպես քրեական հանցագործություն։ Հանցագործությունը հստակ որակում ունի հիպոթեզ, ունի դիսպոզիցիա, ունի սանկցիա, նորմի կառուցված է քրեական նորմի։ Ես դա այդպես չեմ նշել, նշել եմ, որ իր գործողությունների արդյունքում իր որոշում չկայացնելու եւ ժամանակին չկանգնացնելու արդյունքում մենք արձանագրել ենք հազարավոր մահեր, մարդկանց զոհեր, կորուստներ, եւ դրա համար ինքը անձամբ է պատասխանատու, անձամբ, ոչ թե իշխանությունը, ոչ թե կուսակցությունը, ոչ թե չգիտեմ խումբը, այլ ինքն անձամբ, քանի որ ինքն է դա որոշումը կայացրել մի անձնյա, եւ հետագայում ասես, որ ինձ կասեն դավաճան։ Ստացվեց, որ իրեն դավաճան չասելու համար իրենց կյանքը զոհաբերեցին հազարավոր մեր զինվորներ, եւ մենք կորցրեցինք Շուշին եւ Հադրութը, գոնե Արցախի նախին մի այն տարածքից, որը եղել է մեզ մոտ։ Անդրանիկ Քոչյանը հորդորում է ձեր ուսանողներից ներողություն խնդրել շիշ նետելու ձեր պահվածքի համար, պատրաստվում եք դա անել։ Ես գիտեք, եթե հանկարծ մի օր որոշեմ հետևեմ Անդրանիկ Քոչյանի հորդորին, դա կարծում եմ իմ գիտակցության վրա լուրջ վնաս կհասցնի։ Հետևաբար ես չեմ պատրաստվում հետևել որևէ հորդորի։